Ուրեմն այս մարտը Օլիվիե դո Կոտինի նախ պետքա իմանալ որ աշխատելա կաբինետ Ժան Իվ Լյու Դրիան Ժան Իվ Լյու Դրիան որ ամենա ուժեղ մաֆիան ա Ֆրանսիայի Բարոն դո Կոտինին ինչի էս նկարը չեք հայտարարում ինչի եք տակում բահում ինչ եք խոսացել դո քվա վուզ ավե պարլե արդեն Ֆրանսիայից ապրանք ենք ստանում այդ ռադարները արդեն Ես ծիծաղում եմ այդ ռադարները, քանի որ եթե ռադարը ունես, որ տեսնես դշնամի օտանավը գալիս, ապա չունես ռտհները, որ գրագի, դե Ֆրանսան այստեղ չի գարա Իրան ուժեղացնի, Ֆրանսան նախ Իրան ուժեղացնի Փարիզում, Մարսեյում, երբ տեսնում ենք Ֆրանսիայի վիճակը ինչա։ Արդեն իրա գողքի բալկովնիկները դեմ են ելնում Զելենսկին, սա վերջի ինձ տվում ամիսներն ա։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ռազմական և հետաքննող լրագրող Լեոն Նիկոլյանին, շնորհակալություն պարոն Նիկոլյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նիկոլյան, մեր նախորդ հանդիպման ժամանակ խոսում էինք Ֆրանսիայի դեսպան Անլյոյի մասին, և նա ըստ էության այսօր այլևս վաղաժամ հեռացավ Հայաստանից, և նրան հաջորդող դեսպանի հետ կապված էլի նոր բացահայտումներ և տեղեկություններ ունենք։ Ինչ խնդիրներ կան նոր դեսպանի հետ կապված։ Bonjour monsieur Arant. Bonjour à tous et à toutes barevtses. Catastrophe. Emmanuel Macron, gouvernement de clone. Clone-ի ոնց որ կառավարություն ա լինում Ֆրանսիայում։ Նայեցեք։ Olivier de Cotigny. Olivier de Cotigny. On dit en France cocorico. Cocorico, non Cocorico, Cocotini, Olivier. Alors, corruption, trafic, visa, artioc pédophilie. Ayo, Norutun, et Sorvanit. C'est n'importe quoi. Emmanuel Macroni amena ujir lav chorurtadou. Le meilleur conseiller d'Emmanuel Macron. Նշանակվեց ամբասադոր դո Ֆրանս ա Անկարա Թուրքիայում դեսպան Շեմսյո Էրդոգան նասել սո մեր հավա չոք տաշակուր Էրդոգան Մակրոն Սալամալիկում օքե Էլ Արմենի Փուբել դու մոնդ ոնց ասում էր Անիդալգո Փարիզի քաղաքապետը որ սարկեց Փարիզով լավ քաղաքի մա ինչ որ մեսի Բիլանոց իրանց համար Հայաստանը աշխարհի զիբիլանոցն է իրանց համար։ Հիմա դա դերասանությունը Էմանուել Մակրոն pour toi Arménie et Garararneri et Charles Aznavour-ը լիներ։ Բայց Charles Aznavour ցավոք սրդի էլ չունենք։ Ունենք մի քանի հաստագլուխներ, հայեր այնտեղ, որ այսօր խոնարհվում են Իսրայելի արչեվ։ Վայ սիոնիզմի արչև, էթնյուն Իսրայելը, որ Ազերբեջանի լավ, օգներ ազենք զնամտերկով, ու այս մի շապատվա ընթացքում նորից մի սամալիոտ ա ուղարգել, մեջ էլի կզենք զնամտերկ, Թուրքիայից է գնացել, էթե կարող ասել շուտով սունիկի ուրիշ հարց, բայց մնանք Ֆրանսիայի վերապերյալ, Անլյոյը շլեֆես հոտե, Անլյոյին նախկի դեսպանը կարողացա վտարել Հայաստանից, թե գիտենք արդեն այդ միլիոնները Ադրբեջանի շփյոն։ Լավ։ Ովա Օլիվիե դո Կոտինի, ովա։ Իրոք ովա, երբ ամենալավ խորհրդատուն Մակրոնին ուղարկվում են Անկարայում Իզաբել Ջումո, եւ էտի հայտարարել է մի տարի առաջ, որ ինքը հիմա նորա գնացել։ Հիմա ո՞նց եմ իմացել այդ խոսակցությունը, այդ էտի ես իմ բաշ բանում եմ իմ աղբյուրն եմ։ Ուրեմն այս մարտը Օլիվիե դո Կոտինի նախ պետքա իմանալ որ աշխատելա կաբինետ Ժան Իվ Լյու Դրիան Ժան Իվ Լյու Դրիան որ ամենա ուժեղ մաֆիան ա Ֆրանսիայի երբ Էմանուել Մակրոնը գնում ա բապի մոտ Ժան Իվ Լյու Դրիանի հետ
նախարար պաշտպանության իրան ներկայացնում է հանականելով ասելով դուք ունեք կամորա, ունեք մաֆիա, մենք ունենք բրետոնական մաֆիա, la mafia bretonne, Jean-Yves Le Drian. Ուրեմն Օլիվ դու Կոտինի, Օլիվիե դու Կոտինի աշխատել է dans le cabinet de Jean-Yves Le Drian, բայց ով է Jean-Yves Le Drian, այդ մարդն որ Ադրբեջանի Մակրոնի հետ զախել են 880 միլիոն դոլարով, փողի համար լավ բիզնես է, երկու ռազմական սպուտնիկ, որ զոհեր են ունեցել։ Ու այս նույն Օլիվիե դե Կոտինի, ինչա, պետի ֆունկցիոներ, մի փոքրիկ Պաշտոնյա աշխատող, կոնսուլ, հյուպատոս դո Ֆրանս, Էրբիլ, զենք, զնամտերք, տրաֆիկ, դա, մաֆիա, ՊԿԿ, վիզա, փող աշխատել, դե հիմա Հայաստանում։ Այ քեզ բան։ Չեն կարա մի հատ գարկին։ Renvoyez-nous monsieur le président de la République, s'il vous plaît, monsieur Macron, renvoyez-nous Jonathan Lacote. Jonathan Lacote, այսենց տես բաներ։ Այսենց պրոֆեսիոնալ աշխատող, հայասեր։ Նրանից հետո չի գիտեմ, մի հատ գին, որ Կոլումբիայում բռնված ա եղել կոկայինի մոմենտով, գալիս աստե Ադրբեջանի շփյոն, ապացուցեցին 5 միլիոն դոլարներ, հանեցին նրանից հետո էս են ուղարկել։ Հայաստանին չի հարգում, դու գալիս ես դեսպան, մի երգիր, դու պիտի ունենաս ինչ-որ մի բահվածք, նախ պիտի հարգես այդ երգիրը, որ քեզ ընդունում է։ Մհեր ոնց անունը, փող վարչապետը։ Մհեր Գրիգորյանը։ Մհեր Գրիգորյան փող վարչապետի հետ խոսում է, ոնց որ փող վարչապետը վերջի լագոտը լինի, փող վարչապետը գժված է։ Արդեն ինքն էլ է ուզում, այս մարդում, եթե չասեմ ոչինչ չասեմ, այլ դավայ ուղարկես, չեն մենք հասկանում, մենք ինչի բան են դնում այստեղ, մենք խո աշխարհի զիբիլը չենք։ Օլիվիե դե Կոտինի, այս կարևոր փուլում, հա, Հայաստանը նկատի ունենալով ռազմավարական, աշխարհակարգավորական, ինչու է գնալով ավելի վատ դեսպան ուղարկվում Հայաստան։ Գանի որ բայա դե պրոբլեմա ան Ֆրանսա, Մակրոնը երգիրին կանդում է, նայեցեք երգիրի վիճակը, Ֆրանսան եղել է 3-րդ պուիսանս մոնդիալ, 3-րդ համաշխարհը, ամեն ինչ զախում է, գդոր-գդոր ամերիկացիների զախում է, BlackRock Foundation, Fonds de Pension Américain, da, business. Ce moranac Macron e issu de la banque Rothschild. Macron a ova Macron, e rela minchev nahaka, banque Rothschild e regavar. Anglia e lăzac, America gan, NATO e gan, o Anglia, amina mestuș namin Franța in. Dereți ira lăzac, vor regavari Franța u candi. Mimorase cu Anglia în Tursagel, Europa aici. Etelka. Միշտ էլ տշնամիություն ա եղել, դի հազար դարի պատմություն ա։ Լավ, հիմա մնանք հարաբերություն Ֆրանսա, ուրեմն, հա, մի րոպե ես պրծնեմ կշը տերմին ավեք լկա դրամատիկ ես կեյսով, լետ վինիշ ուիտ Օլիվիե դե Կոտինի, ուրեմն, Էրբիլ, ՊԿԿ, Քուրդիստան, չգիտեմ, զենք, զնամատերիք, տրաֆիկ դամ, վիզա, business visa, ստեղել Հայաստանում business visa. Քուրդիստանից էր եկել այստեղ։ Էրբիլ, Էրբիլ Քուրդիստան Իրաքյան, Իրաքից։ Ու երբ Իրաքի նախագահը, որ ստեղ է Հայաստանում, երբ Ֆրանսայի դեսպանը Իրաքում հանդիպում է Իրաքի արտգործնախարարի հետ ասելով Ֆրանսայի դեսպանն ասում է, բայց կոռուպցիոն շատ կա Իրաքում։ Pardon? Il y a de la corruption en Irak? Regardez votre consul, նայեցեք ձեր consul-ը, բայց ինչ անում, ամեն մի վիզայի համար 3000 դոլար փող աշխատում ջեբն է դնում։ Էսի եղել է, եղել է այլ Հայաստանում, խնդիր չի։ Ամեն դեղ էլ, չէ, այդքան ամեն դեղ չի լինում, բայց դե չգիտեմ, կոռուպցիոն ամեն դեղ է լինում, բայց dans le corps diplomatique de la corruption, c'est pas acceptable. Ինչ որ լինի, Օլիվիե դե Կոտինին հիմա խնդիրներ ունի Հայաստանում փող վարչապետի հետ, տարբեր մարդկանց հետ, խնդիրներ ունի իմ հետ, քանի որ ես բաներ հայտնեցի։ Իդեպ գրառում էր նա արել Twitter-ում, պարոն Նիկոլյան, նախորդ դեսպանի մասին դուք բազմաթիվ բացահայտումներ արեցիք, ինչի արձագանքեր։ Ինքը չէ, քանի որ ինձ բանի դեղ չէր դնում, որ ուշադրություն չի դարձնի։ Էսի անխելք է, էսի վաբշե երեխայ է, գիտեք, դեսպանը պետք է լինի մի սառը մարդ, որ պետք է մտածի, ոչ լինի իր անգողնի մեջ, ժամը 10-ին,
notificația aia galis era hosivăra, deci numai Leon Nicoliană grela eși, eși gâșvuma, ce hainzevov, de baderazma haitnum, Արդեն արդկորս նախարարությունը լոկեդոքսը լյուադի աղատեկնոյի Օլիվիե դե Կոտինի էլ գպավե հերիկա, խո երեխա չես, խը տեսպան ես, դա առաջի անգամ տեսպան ես լինում, մի քիչ բահվածք ունեցի, դու ներգաշտում ես Ֆրանսա ի վերջո, հիմա եթե ամեն մարդկո մասին մի բան պիտի գրի, պիտի Իրան նկարը կցես, վախեցնես, կարողա թադի դամ, դե թադ դուր. Չի կարա դա։ Ինչ էիք գրել, որ այդքան բարկացրել էր դեպքը։ Ինչ էի գրել, լավ բան էի ցույց տվել։ Քախնի հանդիպում, voilà, le rendez-vous secret. Գազա-Պալեստին բادرազմի ընտածքում Օլիվիե դե Կոտինի Համասի avec les supporters de Hamas Բարսկաստանի դեսպանի հետ։ Բայց Օլիվիե դե Կոտինին այդ հանդիպումը չի հայտարարել։ Այս հանդիպումը գնացելա արելա անօրինական։ Այս հանդիպումը չի խնդրել իր նախարարությունից գնամ, չգնամ։ Պետքա թե պետք չի, հաստատ կասեն չէ, քանի որ Ղազա Պալեստին Բարսկաստան համար Օլիվիե դե Կոտինին այս նկարը ինքը չունի, որտից ունեցա, դա ուրիշ բան։ Մսեցի դու նամպորտե քո։ Monsieur de Cotigny, pourquoi vous n'avez pas publié cette photo sur vos comptes? Baron de Cotigny, ինչի՞ էս նկարը չեք հայտարարում, ինչի՞ եք տակում բահում, ինչի՞ եք խոսացել, de quoi vous avez parlé, ինչ նեգոցիացիա, արդյոք vous allez demander votre asile politique en Iran ou au Hamas pour peut-être, je sais pas, des questions de pédophilie, դենց հարցեր էլ կան։ Քանի որ նույն Ֆրանսայի դեսպանադանում ինի եղել է դենս դեպքեր 97-ին, 98-ին Էլի Ֆատալը, փող կոնսուլը բռնվեց վիզա բիզնեսներով, լիքը փողով, սերական հարցեր գար անչափահաս երեխաների հետ, հիմա կարող է ինքը նույն բանի մեջ ամտնում, ես չգիտեմ, դա հարց եմ դալիս։ Bon, en tous les cas, c'est la catastrophe, le corps diplomatique. Qui dit que Français et Hamar, Hayastan ne vaut chincha. Mi hat pokrik gura. Shah chouniste. Ha, et trop sac chouna guidem, l'Arménie, betka okneng, betka zeng, zanamater, gdang, tout da, harasho. Yaraf, Hamazainem. Bas nun jamanak, generic, nun jamanak, Macron, Storagruma, France, Ազերբայջանի ռեգավարության հետ, երգիրի հետ, մի ամիս առաջ նոր կոնտրակտ Ֆրանսան ներդրում է անում տոտալ ընկերություն, տոտալ էներգի 23 միլիարդ եվրո, 23 միլիարդ եվրո ներդրում, 23 միլիարդ եվրո ներդրում է անում այսօր Մակրոնի Ֆրանսան Ազերբայջանում, բայց դա ի՞նչ ներդրում են անում, ոչ մի բան։ Պարոն, բայց տրտրիկներ են օղարկում։ Բայց Ալիևը բավական կոշտ հայտարարություններով է հանդես գալիս Ֆրանսիայի հասցեին։ Ինչպես հասկանալ, հա, մի կողմից այդ միլիարդներով կոմեդի։ Գիտեք ինչ։ Մանկությունից ես տեսել եմ Ֆրանսայում տելևիզորով կոմեդիա հաղորդ գներեք կոմեդիա։ Պոլիտիկ հաղորդումներ։ Երբ մի քաղաքական մարդ գալիս է ու մյուս քաղաքական մարդու դեմ խոսում է, էթի իրոք ամենաշատ հայտնի Ժորժ Մարշե։ Տեսեվու Էլկաբաշտը։ Մենք երեխայի ժամանակ էթի նայում էինք, կամ մի դեստում ենք, ոնց մեծերը վիճում են, հելեկի չէ մնացել իրանց դպել երեխաների լման։ Բայց վիճելուց հետո բիզնես են անում։ Հիմա գիտեք ինչ։ Ես գարամ պաշտոնական ծեր դեմ խոսամ, ես սենց եմ անելու, նենց եմ անելու։ Այդի պաշտոնական հայտարարություն, տելևիզորի համար, մամուլի համար, մեծամաս ոչխարների համար, կամ ժողովրդի համար, որ նայում են։ Օքե, կամերան բրծավ, անջատվեց։ Ոնց էր, լավ էր, ես տեսել եմ այդի Ֆրանսայում Le Pen Mélenchon երկու նախակահ, հա դու ես ժամա, լավ։ Հիմա դիտի որ արդեն անջատեցին լույսերը, էլ կամերան չեն այո, ոնց էր գրիվը, լավա, լավ դվի, քեզ դու էլ լավ դվիր։ Գիտես ինչ, արի գնանք հաց ուտենք, մենք լավ փող ենք աշխատում։ Դու սրանք քեզ են
քվյարկում, դու իրանց միջոցով բիզնես պոլիտիկ ունես, ես էլ։ Նույն անում է Ալիևն ու Մակրոնը։ Դե նույն անում են Մակրոնը, Ալիևը, հիմա Ալիևը գժվում է, Ֆրանսան ուղարկում է զենք զրան։ Գիտեք ինչ, Մակրոնը զանգում է Ալիևին, եթե ասեմ շտուկ այդ զանգը եղել է, «Ալո, ալո, մերաբա, Իլհամ Ալիև, ոյ բոնժուր, սե Մակրոն, լա ռոյ դլա բուֆոնրի դը Ֆրանս, գիտես ինչ ախպեր ջան, je te fais un contrat 23 milliards d'euros, 23 milliards. Գիտես ինչ, այստեղ Հայաստան գա, մի հատ վարչապետ Նիկոլ Փաշինյան գա, որ ուզում ենք մի քիչ հագարուսական լինի, մի քիչ ուղեղի հետ խաղցնում ենք, թողա դեպի Եվրոպա, բայց պետք է մենք իրան ցույց տանք ինչ-որ մի բան. Իրան գիտես ինչ, խլամ ավտոներ ենք ուղարկում, կամ տրտրիկներ, կամ ինչ-որ տրանսպորտայի համար մաշիններ, բայց այդ վտանգավոր չեն, Ադրբեջանի համար չմտածես. Այդ ռադարները դալիս են, բայց հրդեհները չկա, կարա սամալյոտները կողա մտնի, մինչև Երևան բոմբի տանի, ոչինչ ասնի, հրդեհները չենք դալու իրան, բայց դու մի քիչ արա, որ ոնց ես վատ ես ընդունում, ու նրանից հետո գիտես ինչ, Հայաստանին գուղարգենք մի քանի ավտո բաստյո ընկերությունից, որ չենք կարազախենք այսօր շատ վատ վիճակը այդ ժամանակ, քանի որ Աֆրիկան առնում էր, գիտես Իլհամ ջան, ընկերս, Աֆրիկան էլ այսօր չի արդում, քանի որ շուրադվեր մել պոլիտիկային, Ուկրաինան էլ չի ուզում այդ ավտոները, քանի որ բլինդաժը շատ վատ է, էթի ոստիկանությունի համար լավ է, հա ընկեր ջան, Ալիև, քեզ էլ կարանք զախենք, չես ուզում, հա դու Էմիրատներից ես առնում, ինչը, Տիտանը, հա ճիշտ է, Տիտանը ավելի լավն է ու ավելի էժան, բայց այդ տրտրիկները դե ձախենք, քանի որ հա դե մտում դու գնեղանաս, էթի բան դանք չի, էթի միան տրանսպորտային միջոցներ ադ գու մեր զախած գիտես Սպուտնիկներով 880 միլիոն դոլար ու կո անոտաչու սարքերով, երկու րոպեով սա ավտոները կարաս ոչինչ չասնել, օքեյ, հա դե դենց կանես, որ դե մտում նեղանում ես, որ մտում Ֆրանսայի պատճառով Կավկաս պատերազմա լինելու, հա դե գիտենք, որ ինչ որ պիտի անես, մենք սա համաձայն ենք, կոնավտը մեզ ավելի կարևոր հա է, կո բենզինը, կո գազը, կո համով իքրան, հա, գիտենք, ես վաղուս ասել եմ հայրին ճաշկերույթին, Ղարաբաղ սելա Ադրբեջան, հա դե մի քիչ վրան խնդանք, դե հայրին ուրախացնենք, մի քիչ իրանցից ձայն էլ վեգալենք, հա ունենք երկու-երեք տանդարոշներ, ստե ինչա Թոթո Արա Թոթորանյան, ունենք դե տարբեր մարդկանց, իրանց մեջ էլ կա Մուրադ Պապազյանը, գիտես այդ Մուրադը, որ սաղ դվյալները քեզ ուղարկել եմ, որպեսի դու իրան արգելես Հայաստանի մուտքը, հա այդ տաշնակը, հա հա դե ոչինչ, կարևորը մեր բիզնեսն է, մեր 23 միլիարդն է, մեր Սպուտնիկներն է, ու ինչ եթե քեզ պետք լինի, ախպեր ջան, գինել գանենք, չմտածես, Բրիժիտն էլ լավ բառում է, հա մենք եկել ենք ժամանակին Հայաստան, կոչարի ենք բարել ֆրանկոֆոնիա, հա հիմա կգանք դերվիշ թողնողի հետ կբարենք, ազերբայջանականալ կբարենք, կարող այլ Շուշայել գնանք կոհետ, հա Իլհամ ջան, հա հա Çok teşekkür İlham. Thank you. Erdoğan'ın mezah perit bari vi ha. Okay, thank you. De komedya ya. Şo ya. Ay to hander tays radarnerin u bastionnere ays kan PR vetsin. Ինչ են իրենցից ներկայացնում։ Նախ առաջինը Սուրեն Պապիկյանը գներ է մի քիչ դերասանություն արեցի, բայց իրոք յանքի մեջ դենց է լինում։ Սուրեն Պապիկյանը գժվավ նախ առաջինը, որ Ֆրանսիան ինչի այդքան ահմուկանում այդ ռադարների մասին։ Դե դի Եբ ժողովուրդ աչքը կբացի, գտեսնի, որ վրան են խնդում, ուրիշ բան։ Լավ, այդ ռադարները, օքեյ, մորանանք այդ ռադարների հետ հրդեհ չլինելու։ Ուրեմն այդ բաստյոն մեքենաները ֆրանսական Էմանուել Լովասեր զավոդի շեֆը արդեն վիճում է Մակրոնի հետ, քանի որ ֆրանսական բանակն էլ չի առնում, քանի որ այդ զավոդը սարկում է Renault Trucks մոտորով, Աֆրիկայի համար շատ լավ է, Կավկազի մեր դարակցների համար չի հերիքում, ասենք առաս մի անգամ, երկու անգամ բլուր հելնես, իջնես, բայց սարկված չի դրա համար, դե մի 50 անգամ կանես, էլ չի մնա, այդ բաստյոնները Աֆրիկա, Սահել համար շատ լավ է, բայց Աֆրիկան էլ չի առնում, դե հիմա խնդիրներ ունեն, Էմանուել Լովասերը սպասում է Մակրոնից, որ
հաջորդ պրոգրամ ռազմական Ֆրանսայի պետություն 10 տարվա վրա լավ զակասներ անի, որ կարողանա արդադրի ու զախի։ Ուղարկեցին տրտրիկներ, բայց պաշտոնական Վրաստանի վարչապետի հետ են խոսացել այնտեղ Փարիզում, ու վարչապետը Վրաստանին, որ չէր թողում ինչ-որ մի զենք զնամտերք մտնի, համաձայնվեց։ Կարակ դուք ինձ ասեք Ֆրանսայից նավով ոնց է հասնում Պուտի, երկու օրով անհնար բան է։ Արդեն այդ ապրանքը ընդեղ էր վաղուց, բայց բլոկ էր։ Ու ցես ապացույց եմ, որ բաստիոնները հետ լավը չեն, բաստիոնից ավելի լավը գա։ Այս Տիտան մոդելն է, որ ֆրանսական չի, արաբական երկիրներ են արդադրում, ու իր սեփականատերը, որ Էմիրատներում է ապրում 20 տարվից մինչև այսօր, ձակումով ուզբեկա, ուրեմն արաբական երկիրները չեն արդում բաստիոն, արդում են Տիտան, քանի որ մոտորը Ռոնոլդ չի, Dodge ամերիկական, հեսա նայեցեք, սա սպեսիֆիկացիաները կան ստեղ։ Ու ամենահետաքրքիրը, եթե այս Տիտանը բաստիոնի, ասենք, կոնկուրանտը, եթե լավը չլներ, դուք կարաք ինձ ասեք, ինչի համար 2020-ին, կարօրյա պատերազմին, Հայաստանը ուզեցել է այս Տիտանից ունենա մի 40-50 հատ։ Վերջ։ Դե ուրեմն, վայ, ամենակամ, որ դե ուրեմն ասեմ, գիտեք ինչ եք հիշում, դե ուրեմն կայլարա Սերժին, լավ, կայլարեցինք, Սերժին մերժեցինք, օքեյ։ Հետևանքներն էլ այսօր քաղում ենք դրա։ Բայց գիտեք ինչ, հետաքրքիրը ժողովուրդն է, այն օր մի հատ շատ մեծ մարդու հետ էի խոսում, պիստարավ, քանի որ գտավ, որ իմ ասածը հայ ազգին վիրավորում է, ասեց, պարոն Նիկոլյան, չասեք հայերը, ասեք հայերի մեծամասը, դե ասեցի ես ճիշտ, ուրեմն հայերի մեծամասը այսօր շատ գոհ են, երևի, Երևանում, Գետրոնում, իրանց օբյեկտները աշխատում են, ռեստորանները, կաֆեները տապված են, ռուսները ստեղ, մի քիչ էլ արաբական տուրիստներ, սպիրկահայր արդեն այդքան զզված են, որ շատ քիչ են գալու, բարսիկներ, թուրքեր, ազերբեջանցիկներ, ոնց։ Հա, դե Բարսկաստանից ծակումով այդքան ազերբեջանցիկ ունեն, դե ես կոչվում եմ ազերբեջանցիկ, լավ ինչ որ լինի, մոճակիրամ խոդո հաֆեզ բալի, ոնց ասում են բարսկերեն, բայց դե խնդիրը հիմա, ոնց ասում էր Ուիլյամ Շեքսպիր, to be or not to be, լինել կամ չլինելը, դե Արցախը տեսանք ոնց գործընծվեց, ասում էր Մոնտեմելկոնյան, թե Արցախը գործընծնեք, դա մեր Հայաստանի պատմություն, հայ ազգի գիրքի պատմությունի վերջի էջն է լինելու, ես չգիտեմ։ Եթե Ֆրանսիան ուզում էր օգտակար լինել Արցախին, ինչու սպասեցին նոյեմբերի 9-ին և իրենք իրենց զորքով, իրենց խաղապահներով, չմտան օրինակ նոյեմբերի 6-ին, 5-ին, 4-ին, ինչու իրենք չարեցին։ Հայաստանը իրավունքներ Արցախի հետ գործ ունենալ, քանի որ նույն Ֆրանսան ընդունում էր համաշխարհային օրենքով, համաշխարհային տարբեր երկիրներով, սաղ աշխարհով, որ Ադրբեջանը մտնում է Կարդեսի մեջ, Ադրբեջանի տարածքի մեջ, հողի մեջ։ Ու ես հիշում եմ Էմանուել Մակրոնի խոսքերը, երբ եկել է հայերի ճաշկերույթին, իդեմ Մուրադ Պապազյան, Արատորանյան ասեց, Ղարաբաղ նո, օնս օն օկուպալ լե Ղարաբաղ ֆե պարտի ինտեգրալ դո Ադրբեջան, համաշխարհային օրենքով, մագով տենց։ Դե հիմա գիտեք ինչ, մագն էլ դեպանա, որ չգիտեմ, դե գոլը ասում էր լոգրոն մաշա, մեծ բանը, չէր էլ ասում մագ, ինչպես տեսնում եք, նույն Իսրայելը 147 որոշում մագից չի հարգում ու տկածունի, այսօր աշխարհը դենց է, ոնց ասում են ֆրանսացիները, la raison du plus fort est toujours la meilleure,
իրավունքը լինում է այն մարդու մոտ, որ ինքը ուժեղ է, ուժերին հարգում են, թույլին բանի դեղ չեն դնում։ Դե նրա համար կարող է այսօր Ֆրանսան ցավոք սրդի իրականություն բանի դեղ չդնում, բայց դենց պետք է ցույց տա, դե մի մոռացեք, որ հայեր կան Ֆրանսայում, ընդրություններ միշտ լինում, այս աշուտով Եվրո պարլամենտի դեպուտատները պետք է լինեն։ Դենց մեծ խնդիրներ կա, ու որպես են մի քիչ ուրախացնենք հայերին, մի քանի լավ բան ասենք, օքեյ, բայց խո ասելով չի, խո երկու տրտրիկ ավտո ուղարկելով չի, գիտեք ինչ ասեցի մեկը Հայաստանի կառավարությունի անդամից ու մասնագետ ռազմական, անունը չեմ գարադամ, թե չէ վաղ պաշտոնը կհանեն, ասեց, այս բաստիոնները շատ լավ մեքենաներ են ոստիկանության համար։ Ցույցի ժամանակ, եթե կոկտել մոլոտով տապես, դե մեջի կարմիր բերետը չի վարվելու։ Ավտոմատով որ գրագես գամզենքով, դե բախում է։ Այսինքն չի բացառում, որ բաստիոնները օգտագործվեն քաղաքի մեջ եւ ոչ թե սահմանին։ Ինչ ուզում ենք անի կառավարությունը, չէ, գարա ուղարկի սահման։ Եթե գիտեք ինչ, ասենք տրանսպորտային մեքենա է, մի կողմից 4, մի կողմից 4, 8 հոգի, երկուս էլ առջև, 10 հոգի, բայց դե ասենք կարող է ավելի արագ գնում, քան MTLB-ն, կամ ես տեսել եմ այդ սովետական մեքենաները, բայց դա օֆանսիվ բան չի, եթե միան մեքենա է, ասենք ջիպ է, ջիպ, հասարակ վիլիս ջիպ, բայց բախում է ավտոմատի դեմ, բայց անոտաչու սարքի դեմ, կամ կարող է RPG-ի դեմ, ուսիդ վրա, կամ ֆագոտի դեմ, ոչ մի բան։ Նրա համար Սենեգալում Մակիսալը օգտագործել է այդ մեքենաները, որ մեջ զինվորները գալիս են ու հելնում են մեքենայից ու ժողովրդի վրա գրագում էին, հելնում էին ու գնում էին, կոկտել մոլոտովից բանից խնդիր չի կա, դա ասենք օֆանսիվ, պատերազմ գնալու համար ապրանք չի, միայն քեզ մի քանի տղակներ պաշտպանելու համար է։ Ոնց որ ասենք նախագահ կամ վարչապետ, որ ինքը իր ջիպով է կամ ավտոյով է, բայց ինքը Brown-ի ավտո է, ես էլ Brown-ի ջիպ է, բայց տանգի դեմ կամ անոտաչու սարքու դեմ, ոչ ման, լավ, օքեյ, պետք է սրանից էլ ունենանք, չեմ ասի, բայց այդքան մեծ հայտարարություն անել, ոնց որ մենք սենց բանակ ունենք, մենք արդեն Ֆրանսայից ապրանք ենք ստանում, այդ ռադարները արդեն, ես ծիծաղում եմ այդ ռադարները, քանի որ եթե ռադարը ունես, որ տեսնես դշնամի օտանավը գալիս, ապա չունես ըրտեղները, որ գրագի, դե անում։ Բայց հրետարավանությունն այնպիսին է, որ արդեն կարող ենք հապկից դուրս գալ, Ռուսաստանից հրաժարվել, հինա Եվրոպայից զենքը գալիս է, Միացյալ Նահանգները միլիոններով օգնություն է տալիս։ Ինչ, ես կարող դեմ չեմ հապկից դուրս գանք, ասեցի կարող դեմ չլնեմ, բայց մինչև հապկից դուրս գա, նախ կա ֆրանսական բանակը, թող գա ամերիկական բանակը, բայց կներեք ոնց գա, այսօր Ռուսաստանը 8 բազա ունի Հայաստանում, այսօր Ռուսաստանը 800 թանկ ունի Հայաստանում, այսօր Ռուսաստանը ինչ ուզում ա կարա անի Հայաստանում, հելե թող գնան, կամ նրանք թող գան, հետո նոր մտածեք, ու ամեն օր Ռուսաստանի վրա տքելով, բա Ռուսաստանը ինչ անում, ալև ինչ ուզում ա թող անի, Ռուսաստանը ունի իր շահերը, այսօր Ուկրաինայի պատերազմը տեսեք, ու նույն Ֆրանսան արդեն նեգոցիացիայի մեջ ա մտնում Ռուսաստանի հետ այսօր Ուկրաինայի հարցով, արդեն բիզնես ավեք լա Ռուսի կոմոնս, Որն է Ֆրանսիայի շահը Հայաստանում, երբ Աֆրիկայից դուրս է մղվում ըստեյության Ֆրանսիան, հնարավոր է, որ ցանկություն կա այստեղ իր ազդեցությունը ուժեղացնելու։ Ֆրանսան այստեղ չի գարա իրան ուժեղացնի, Ֆրանսան նախ իրան տող ուժեղացնի Փարիզում, Մարսեյում, երբ տեսնում ենք Ֆրանսիայի վիճակը ինչա։ Դե մի հատ ուրիշ խնդիր կա, այդ Ուկրաինա-Ռուսաստան պատերազմը մեծ ազդեցություն ունեցավ, քանի որ շատ մարդիկ մտածեցին արդեն Ռուսաստանը փլվում է,
Ուկրաինան դիմանում է Ռուսնանյան, բայց ուղղմյան Ուկրաինան չէ, սա աշխարհանդեղ է։ 2000 ֆրանսական զինվոր, ինչքան զենք զնամտերք, ֆրանսական բանակը արդեն զենք զնամտերք չունի, սա ուղարկել անտեղ ամերիկաներ։ Բայց ինչ ասել Բայդենը Զելենսկին, երկես չեն օգտի, քանի որ երբ Ուկրաինայի նախագահը Զելենսկին շուտով ընդրություն ունի ու որոշում է ընդրություն չլինելու, քանի որ պատերազմի վիճակում է, հելես սպասենք 2-3 տարի, արդեն իր գողքի բալկովնիկները դեմ են հելնում Զելենսկին, սա վերջի ինձ թվում ամիսներն է, նրա համար արդեն ֆրանսական ընկերությունները արդեն ուղարկում են իրանց մարդիկ Մոսկվա, որ նեգոցիացիա գնան, ետ ընդեղ բացեն, քանի որ գիտեն, որ կարող աշուտով սանկցիաները պետք է հանվեն, մի տարի, երկու տարի է հարցը, բայց արդեն մարդիկ աշխատում են միլիարդների համար, մի տարի, երկու տարի նախորոք, ու եթե այսօր Վլադիմիր Պուտինը չի խոսում Մակրոնին հետ, il est très possible que ce soit Nicolas Sarkozy qui aille à Moscou. Շատ հնարավոր է, որ Նիկոլաս Սարկոզին է գնա էմիսեր սպեսիալ դո Մակրոն, որ Պուտինի հետ լեզու գտնի Ֆրանսայի համար, քանի որ իրանք ծանոթ են, դե մի մոռացեք, որ Նիկոլաս Սարկոզին ա եղել Ֆրանսայի նախագահ, երբ գնացել ա Վլադիմիր Պուտինի մոտ, որ Վրաստան էլ վերջ, սաղ Վրաստանը չգրավի, Ավսիցիայի գրիվին, հիշում եք, Ավսիցիա վերևի մասը, ներքևի մասը, ինչքան էլ Վլադիմիր Պուտինը ասես Ռուսաստանը այդ կանա, կո Ֆրանսիան այդ կանա, բայց կոնե մարդիկ խոսում են իրար հետ, Մակրոնի հետ, անը Պուտինը չէր ուզում վերցնի հերախոսը, դե հիմա այդ հարցեր է գա, բայց այդ ընթացքում, երբ Ամերիկան, ՆԱՏՕ-ն, Եվրոպան, չգիտեմ, քանի մարդ, անուններ չգիտեմ, քանի որ ես չեմ տեսել իմ աչքով, ասում են Սորոս, բայց ես չեմ կարող ասեմ, քանի որ չեմ էլ տեսել ինձ, պաստո խաղացել են մեր ղեկավարության հետ, որպեսզի հակառուսական լինեն, օքեյ, բայց եթե սաղ աշխարհը մտածում էր, որ Ռուսաստանը պիտի փլվի մի օրով, դե գներեք պատին են դվել, քանի որ լավ էլ դիմացել է, ու մա այս վերջի շաբաթը նայեցեք ռուսական օֆանսիվները, հիմա դրա մասին մամուլը շատ չի խոսում, քանի որ գետրոնացել է Ղազայի վրա Պալեստին, ու սաղ ամերիկական բանակը, նավերը, օգնությունը գնում է այնտեղ։ Իդեպ ինչ է կատարվում այս ճակատում, պարոն Նիկոլյան, մենք գիտենք, որ դուք վերջերս եք վերադարձել Լիբանանից և սահմանում վիրավորում էիք ստացել, ինչ իրավիճակ էր և ձեր աչքով ինչ եք տեսել։ Դա ին պատմություն է, նախ ասեմ, անտիսեմիզմը լավ բան չի, անտիսեմիզմը մարդիկ, որ եվրեյների դեմ, բայց ես պետք է մեր ժողովրդին, ովքեր չգիտեն, ասեմ, որ Իսրայելը գրանցում մեր ընկերը չի, չի եղել, չի լինի ոչ այսօր, ոչ վաղ, երեք մի բան, երբ Հայաստանը գնանք մի քիչ երու պատմություն, որ հասնենք այսօր, որ հասկանալի լինի, երրորդ դարին, երբ Հայաստանի տակավորը որոշեց, որ Հայաստանը գտնի քրիստոնեական պետություն, առաջինը ընդեղ Ժերուզալիմում գժվան, Մոշե չեղավ, ես ինչ ասկան, ընդեղ Հայաստան կա, մի հատ տակավոր որոշել է քրիստոնյա պիտնեն, միայն մեր գրոնքն է, ընդեղ հազար ձևի գրոնքներ կարևաբաշտ է, այս կա, եստի կա, ինչ գիտեմ, ինչ կա, բայց այդ քրիստոնյական ընդունումը, այդ հայ ազգը, այդքան կայսիրությունը վտանգ է մեզ համար, սաղին պետք է ոչինչ չասնենք այդ հայերին, մեկ, այդ ադեդությունը կար, երբ Սոլեյման Լմանիֆիկը Օսմանյան կայսրությունի 14-րդ տարին տեսա, որ Եվրոպայում եվրեիներին, քանի որ իրանք փող ունեին, կրեդիտով գումար էին տալիս տակավորներին, հետո տակավորները սաղ Եվրոպա, Իսպանիա, Ինկիզիցիոն, Ֆրանսիա և այլն վատ բան արեցին իրանց հետ, Սոլեյման Լմանիֆիկը ասեց, եկեք Կոնստանտինոպոլ, Իստանբուլ, ես այդ նույնը չեմ անիցես, ձեզ լավ գնայեմ, կպաշտպանեմ, դուք լավ կապրեք, ու եկան Թուրքիայում, Օսմանյան կայսրությունին, Դավիթ, Մոշե, մենք խնդիր ունենք ստեղ, ասում են, ինչ է խնդիրը, Չարդարաբայդները հայ են,
Բալյանները սա Գոսմանյան կայսրությունի պալատներն են սարքում։ Բանկերը հայերի ձեռքն են։ Գաշի գործը հայերի ձեռքն է։ Նրանք որ երկաթ մերկաթ աշխատում են ոսկերիչները, սա հայ են։ Էդի չեղավ, էդի բիզնեսը իրանց էքրա, պետքա ոչինչացնենք։ Ովքեր են եղել, կներեք, նրանք որ կազմագերպեցին հայցեղասպանությունը, Թալաթ Փաշա, Ինվեր Փաշա, օքեյ, Թուրքեին, օքեյ, մուսուլմանեին, that is the question, կամ Դոն Մեյ։ Դոն Մեյ այդ եվրեիներն են, որ մտում մուսուլման են դարել, որպեսի խնդիր չունենան։ Այսօր ասում են տարբեր արաբական երկիրների թակավորության են իրանքել են Դոն Մեյ։ Նայեցեք հարաբերությունը, քանի երկիրներ շատ-շատ մոդիկացել են Իսրայելից։ Ինչ որ լինի, դե ու վերջի դեպքը Իսրայելի կառավարությունը ուզում է էտի գազամորանանք Երուսաղեմում հայ թաղամասը վերցնի, իրա մեջը մտնում է հայ մի եկաթաղամաս, մի տարած այգիներ կարող այլ եկեղեցին։ Կովերի պարտեզի մասին է խոսում։ Այո, ու ես շատ եմ զարմանում, որ Մայրատոր Եչմիածին, որ զանգեցի երկու օր առաջ, դե իմանամ, միայն Մայրատոր Եչմիածինից պրես մամուլի շեֆը ասում է, դուք միայն կարակ ասեք, որ Մայրատորը հետևում է։ Okay. Հետևում է։ Մտահոգու ձևով ասեք հետևում է։ Իսկ ինչ կարող էր անել այս իրավիճակում։ Չէ, կարա հայտարարել, որ հետևում է շատ մտահոգ ձևով ու խիստ ձևով մենք գնահատում ենք կամ դեմ ենք, թե ինչա լինում, քանի որ այդ տարածքը, որ հայկական տարածքը 16 դարը մինչև այսօր Le quartier arménien de Jérusalem. Դա անընդունելի բան է։ Ու զարմանում եմ, որ Հայաստանի թեկուզ կառավարությունի կողմից էլ մի ձայն չկա դրա մասին։ Գազա-Պալեստինի մասին էլ մի ձայն չկա։ Արդյոք մեծ երկիրները, Եվրոպան, Մակրոնը, Ամերիկան, արդյոք ասել են Հայաստանի կառավարությունից, գիտես ինչ, արի դու ընդհանրապես այդ հարցի մեջ Իսրայել Ղազա-Պալեստին չմտնես, ոչ մի հայտարարություն չանես, ու ընդհանրապես քո համար դենց բան գոհություն չունի, ոչ մի խոսք չլինի այդ դրա մասին, արդյոք, ես չգիտեմ, դա հարց եմ դալիս, բայց զարմանում եմ, ինչպես ասեցի երեք Արսախի ընտանիքի մոտ, որ գնացի, Հակոբյանների մոտ, որ 30 տարի չեմ տեսել, նախակահ մեր այսօրվա Վահագն Խաչատրյանը, որ ընկերս ա եղել 93-ին, Իրան դարել է Մարսեի, Ռոբեր Վիգուրուի մոտ, պայմանագիր են կնգել Մարսեի հետ, ու ինքը չի կարա ասի, չի, քանի որ այդ ֆիլմերը ու նկարները ունեմ, ինչի համար Արցախի մասին ոչ մի խոսք, բայց միայն այս վերջերը Ղազա-Պալեստին մտահոգ ենք։ Եթե մտահոգ ես Ղազա-Պալեստինի վիճակին, որ այդ մտահոգ չես 100,000 արցախցիների մասին, որ այսօր հելե փողոցում չեն, բայց այդպիսի վիճակ են, երեք երևի տեսակ այդ մարդը ասում է, ես տոշակի մարդ եմ, տոշակել չեմ ստանում։ Գնացել եմ, ես իմ մի քանի բան եմ դարել, բայց Ունի դե համաշխարհային ամերիկական ինչ որ կառավարությունը մի 3-4 միլիոն դոլար ուղարկելու օգնության, եթե այդ օգնությունը հասնի 100,000 մարդ բաժանեք կա այդ կամ միլիոն դոլարով, դե գանի օրեգան մի բանան, եթե ավելի ծիծաղելի բան չի։ Լավ, եւս 3 ամիս այդպես ձգեն, 4 ամիս, 6 ամիս, ի վերջո ինչպես է լուծվելու արցախցիների հարցը։ Արցախի էջը ձեր գնահատմամբ փակված է, թե ամեն դեպքում օրինակ հիմա մարդիկ ասում են, որ եթե միջազգային երաշխիքներ լինեն, միջազգային դիտորդներ լինեն, գիտեմ, եթե ռուս խաղապահների կողքին լինեին ամերիկացի, ֆրանսիացի խաղապահները, ինչ չի թողի ոչ մի օդար երկիրի ոստիկանություն կամ միլիցիա լինի։ Այսօր Ալիևը ինչքան հզոր է, ինչ ուզում է անում է, ոնց որ այսօր ինչքան հզոր է Նետանյահուն կամ Իսրայելը, ինչ ուզում է անում է։
Հիմա հա ասում են պախստականները գարան հետ վերադառնան, եթե խնդրեն իրանց Ադրբեջանի քաղաքացիությունը եւ այլն եւ այլն։ Այդ խոսակցությունը գա, բայց հիմա արդյոք մերոնք ուզենան հետ վերադառնալ, թե չէ դա ուրիշ արշիվ է, ժամանակը եւ աբական ցույց կդա 100,000 արցախցիներ, որ այսօր լքել են Արցախը զորով, քանի որ վախեցել են իրանց յանքի վերապիլյալ իրանց երեխանային, քանի հոգի կվերադառնան։ Ու ի վերջո ինչպես նշեցիք, հիմա մեծ խնդիր կա աշխարհում, նրա համար Ուկրաինայի պատերազմի մասին էլ խոսակցություն էլ քիչ է գնում, ինչքան էլ ռուսական զորքերը այս վերջին երկու շաբաթները շատ առաջ են գնացել, ինչ որ բադահում այնտեղ արդեն Գետրոնի աշխարհի ուշքումից կընդեղ է ու օգնություն էլ չի գալիս այդքան Զելենսկին, ինչքան առաջ։ Ուրեմն մինչև Օսմանյան կայսրությունը պլուծումը, այդ լրիվ այդ տարածքը Օսմանյան կայսրությունի դակներ 1920-ին Սայքս-Պիկո Ֆրանսա-Անգլիա բաժանեց տերիտորիաները, բաժանել որ լավ իշխել, քանի որ այնտեղ նավթ կա, արաբական երկիրներ, Պալեստինը եղել է անգլիացիների իշխանության տակ, Լիբանանը Ֆրանսայի իշխանության տակ, այն էլ Լիբանանն էլ, որ այսօր անկախությունն է նշում իր, այն էլ ինչ անկախություն, էլ չի խոսանք, վիճակը այդքան լարված է, բայց Լորդ Բալֆուր, անգլիացի եւ համաշխարհային սիոնիզմը արդեն որոշեցին, որ եվրեյները գունենան իրանց երկիրը, ամեն մադաս, որ արդեն ունենց գար առաջի, սա մորացել ենք, եղելա առաջի եվրեի բեդություն, հանրաբեդություն, Իսրայելից առաջ, բիրու բիժան, Լենինի, Ստալինի վաղթը, եվրենի հավքել են օբլաստ բիրու բիժան, իդիշները, ընտեղ կազարները գար մի տերիտորիա եվրեական Չինաստանի սահման, լավ, էթի ուրիշ բան, բայց Իսրայելը երբ ստեղծեցին 47-ին, դա Պալեստին էր, Գոլդա Մեյրը, որ գնում է Պալեստինի պասպորտ ուներ, Հագանա, տերորիստական խումբ, տերորիզմը ինչ է, տերորիզմը ինչ որ մի բան է, նպատակ ունենալու քաղաքական, ինչ որ նպատակ, տերորիզմ, դե զորով մի բան անես, Հագանան, կիբուցներ, ու բեդություն ունեցավ գոհություն Իսրայել 47-ին, հետո սկսան քշել, վերցնել, նորիշի հողերը դեպորտանել ու շատ ուժեղացավ, բայց ինչպես տեսակ 67-ի մեծ պատերազմը Սիրիա, Եգիպտոս երբ մտան դեմ, դե Իսրայելը հաղթանակը իր կողմներ, քանի որ Ամերիկան եւ տարբեր երկիրներ շատ օգնեցին իրանց, ու այն ժամանակից 70-ական թվականներից Յասր Արաֆատ PLO, Organisation de Libération de la Palestine, գոյություն ունեցավ, որ բայկարում էին, շատ հայեր գային, որ իրանց մեջ անտամ էին, նրանց մեջ… Հիմա էլ է հաջողվելու Իսրայելին… Չէ, գար օրինակ Ֆրանսայում CCAF-ի նախագահը այսօրվա, որ Մակրոնի ընկերն է Արատորանյանը, որ Լիբանանում է գնացել, այնտեղ մտել է կախնի բանագրազմական ուսումա ունեցել, տերորիզմական բաներ է բայտացրել քանի անգամ Փարիզում, լավ, այդ հին պատմություն է, բայց ինչ ուզում եմ ասել, Յասեր Արաֆատը 40 տարի Լիբանանում, որ Իսրայելը չկարողացավ սպանի, քանի որ մարդը երկու օր դեղը չէր քննում, հետո 90-ական թվականներից երբ հասնում է Պալեստին, Պալեստին բեդություն է լինում, հիշում եք խաղաղություն պրոյեկտ ալ Օսլոյի ծրագիրը Իցհակ Ռաբինի հետ, բայց մի հատ ֆանատիկ եվրեի սպանեց իրանց վարչապետին, ու արդեն ամեն ինչը սկսավ քանդվել, Յասեր Արաֆատը մահացավ, հետո Սիսջորդանին գա եւ Գազան, հիմա Գազան, Գազան Իսրայելը ուզում է վաղուց, Իսրայելը թողեց Գազան ինչ որ լինի, իմանալով ինչա լինելու,
Ուջիշն ասած Իսրայելի հետախուզությունը բանակը կառավարությունը հզորացրեց Համասին, դա ֆիլմեր կան, նախկինները ասում են Իսրայելից, որպեսի Յասեր Արաֆատին դգարացնեն։ Բայց դենս մարդը կանց են ուժեղացնում, ոնց որ արեցին ամերիկացիները Բեն Լադենի հետ լեպոք դու Ալ-Կայդա։ Կատարը օգնում էր, Թուրքիան էր օգնում, էսեր օգնում, էներ օգնում, դե այդքան հզորացավ, դե հետո ի վերջո, քանի որ Իսրայելը շատ խիստ ձևով ամեն ամիս կամ ամեն, չգիտեմ, մի տարի տարածքա վերցնում, որ Իրանը չի, դու նրա ուզում ա, դե ի վերջո եղավ, ինչ որ տեսանք, հիմա իրանց նպատակը Գազան ոչինչ չասնել, Գազա չլինի, քսան Գազայի ժողովուրդը շպրտի, որ այդ Գազան տերիտորիա իրանց լինի, ինչի համար, երբ ունես մի տերիտորիա, ունես իրա դիմացինա ձովը, այդ ձովի մեջ միլիարդներ, հայրուրավոր միլիարդներ նավթ են գտել, փողի համար մարդիկ կարան պատերազմ էլ ցեղասպանություն են անել, ես մեկ, ու գա երկրորդ ծրագիրը, աշխարհի սահմանավերը, գիտեք, այսօր տնտեսությունը նավերով ա գնում Չինաստանին, սաղ աշխարհով, եթե նայում եք կարտեզի վրա, որ հասնի Եվրոպա, որ չիչին սաղ Աֆրիկայից գա մի լավ բան, որը ստեղծեց Ֆերդինանդ դե Լեսեպսը ֆրանսացին ժամանակին Եգիպտոս, Կանալ դե Սուեզ, այդ Կանալ դե Սուեզը, արդեն Իսրայելը ունի ծրագիր, որ ավելի մեծ կանալ ունենա, Իրանց կանալը ավելի հզոր, ավելի մեծ ու ավելի լավագույն, քանի որ Կանալ դե Սուեզը արդեն չի հերիքում, հիմա նայեք Երևանի փողոցները, Բագրամյանից Կոմիտասից մինչև Գետրոն, մի 10 տարի առաջ իջնում էր 2 րոպեով, 93-ին էդի 5 րոպեով, բենզին չգար, բրոպկա չգար, ավտո ոչ մի բան չգար, հիմա բրոպկա… Այսօր անհնար է, այսօր մեկ-մեկ պետք է գես ժամ Կոմիտասից մինչև Գետրոն, քանի որ էլ ճանապարհը չես կարա ավելի լայնացնես, դե Կանալ դե Սուեզը նույնա, բրոպկա է, հիմա Իսրայելը ծրագիր ունի, որ նոր կանալ ունենա, ավելի լավագույն, ավելի մեծ, ու սա աշխարհի նավերը ավելի շուտ կանցնեն, ու իրանք դրանով լավ միլիարդներ փող կաշխատեն, իմանալով որ բայտացրեցին փորի Բեյրութի փորը 2020-ին, երբ են դեղ եմ եղել, ու էդի երբ են արել, երբ արդեն Հայֆայի փորը մեծացրելը պրծել են, 4,000-5,000 չինացի աշխատող կար ընդեղ, դե հասկանում ենք, նրանք շատ լավ գիտեն ինչ են անում, մենք օրինակ պիտի վերցնենք Իսրայելից, իրա սպիրկը միշտ կողքին ա, իրա ուժը ստեղ ա, ինչքան մասնագետ ունեն դրսում, որ հայրենիքը համար ամեն ինչ կանենք, մենք ցավոք սրտի հայահայերս չարեցինք նույնը։ Այսօր Իրաքի նախագահն է Հայաստանում, ինչ ակնկալիք կարող ենք ունենալ այս այցից։ Ոչ մի, դա միայն պաշտոնական ընկերություն, ընկերական այցելություն ա, ես Իրաքը շատ լավ գիտեմ, եղել եմ, 2000 պատերազմին, երբ Ամերիկան ոչնչացրեց Սադդամ Հուսեյնին ու Իրաքին, քանի որ դա ուզում էր արդեն Իրանավտը վաճարել ոչ դոլարով, այլ եվրոյով, միայն դա էր պատճառը, իսկական պատճառը, Իրան Իրաք պատերազմը ստեղծեցին, որպեսի լավ փող աշխատեն, իրանց նավթը գրավեն, զենք զնամթերք ծախեն ու երկուստեր տող իրանց սպանեն, դե Իրաքը մեծ մասը ժողովուրդը շիա են, դոնք Մոկտադասադր, Մոդիգին այսօր Բարսկաստանից, դեն դա կան տարբեր կահույքներ, քրիստոնյա էլ չմնացել հայ կահույքի մասին, դե Իրաքը երկիր ա, բայց Իրաքի վիճակն էլ վիճակ չի, այսօր համեմատած առաջ ամենամեծ վտանգը Իսրայելի համար Իրաքն էր, Սադդամ Հուսեյն Սկուդի ժամանակներ, երբ Թել Ավիվի վրա գրագեց, ու նույն Իսրայելն ա, որ գնացել ա Բարսկաստան, որպեսի Մոսադը վերանորոգի Բարսկաստանի բանակը շահից հետո, Իսրայելն էր օգնում Բարսկաստանին, որ ոչինչ չաշնեն Սադդամ Հուսեյնին, բայց ժամանակը փոխվել ա, դե Իրաքը արդեն մեծ երկիր ա, բայց խնդիրներ ունի, պաշտոնական այցելություն, ինչ կարանք սպասենք, ինչ կարանք սպասենք Վրաստանի նախագահից, որ գալիս ա ստեղ,
ինչ կարողանանք սպասենք Ֆրանսիայի նախագահից, որ գալիս է Հայաստան, բացի Բարել Կոչարի, Բրիժիտի հետ, Վարչապետի հետ, Աննա Հակոբյանի հետ, բայց շուտովական այցելություն, եթե օգուտ գտա Հայաստանին, առաջինը ես կծապահարեմ. Եթե մեծ կոնտրակտներ դնդեսական արումով շահաբերում Հայաստանին ու հայ ժողովուրդին հայազգին, շատ լավ, շատ լավ. Բայց դե գտնանք. Կարևորը գիտեք ինչ, այցելությունները չեն. Այցելությունները Հայաստանը ունեցել է 30 տարվա դիվանագիտություն, բայց ինչ ենք ստորագրել Լևոնից մինչև Նիկոլ Փաշինյան, անցնելով Քոչարյանով և Սերժ Սարկիսյանով. Պաշտոնական այցելությունները, սա ես հիշում եմ, 91-ին, 93-ին ամենաուժեղը եղել Լևոն Տեր-Պետրոսյանի վաղտը, Պալե դե Կոնգրե, Պորտմայո 6000 մարդ. Էրդողանը գալիս է 15000, էլ վատ բան չէր, այսօր Նիկոլ Փաշինյանը գնում է Փարիզ, 50 հոգի չի կարա հավաքվի մի սրահի մեջ Հայաստանին տես բանադանում. Հասկանում եմ, այսա պաշտոնական համտիպումները դեսել եմ, բայց կոնկրետ ինչ ա ստորագրել, կոնկրետ ինչ համագործակցել են, ինչ ա օգուտ բերել, երկիր կարոծում ես, երկիր պետք ա ունենաս բանակ, դնդեսություն, ինչ ենք արել, մի հատ կոնյակ ունենք, ձախել ենք, դե հիմա ֆրանսիացիները ստիպված են ձախել, դե հիմա խնդիր կա Ռուսաստանի հետ, Ուկրաինա սանկցիա։ Իդեպ ինչ եղավ այդ պատմությունը, վաճառեցին։ Ուզում են վաճարեն, դե հիմա դարբեր ինձ տվում է Պերնո Ռիկարը որոշեց ամենալավ դարբերակը, այդ ամենալավ դարբերակը մի քանի ամիս առաջ իրանց էր այդպեսի մարդ, որ կոնյակից հասկանում է, կոնյակի զավոդ ունի ու ինքը գարա վաճարի Ռուսաստանում, դե նոյ ընկերությունի պիտի ձախային, հիմա այդ խոսակցությունը գա, Ֆրանսայի կառավարությունը Պերնո Ռիկարը ուզում է ձախի մուլտիգրուպին Գագիկ Ծառուկյանին, բայց նրա համար անլյուն գնաց վարչապետի մոտ, որ քանդի գրես, լավ, հիմա դա դրա մասին արի չխոսանք, քանի որ դեն բաներ գա, որ պետք չի հիմա խոսալ, թողենք այդ բաները լինի, բայց ինչ որ լինի, ով ուզում ա լինի այդ կոնյակը, այդ գործարանը, թո վերադառնա հայ ժողովրդին. Ես դրա համար արդեն այն ժամանակ, երբ տեսնում եմ Վեոլիա ջուրը, մեր Հայաստանի ջուրը, Սարերու ջուրը, որ հասնում էր մինչև Գանթը, ծախել ենք ամենակոռուպացված ընկերությունին, Վեոլիա, դրա մասին մի օր նորից կխոսանք. Մեր ատոմագայանը արդեն ռուսների ձեռքը, հերախոսները ծախել ենք հունացիներին ժամանակին օտեր, հետո Օրանջ, Ֆրանս Տելեկոմ, հետո Ֆրանս Տելեկոմին այդքան վնաս ենք տվել, դե խնդիրներ աղել, որ ծախել է հետ հայերին, հիմա հայերի ձեռք, հիմա նայեցեք Վիվասել ուզում են նորից ծախվի, բայց ով առնելու, կարող ա վրացական ընկերությունը, որ ինտերնետ ունի, որ սեփական ադրը անունը Իլհամալիև, ամեն ինչ հնարավոր ա բիզնեսի մեջ, դե ինչ որ լինի, դե հիմա գտնանք կոնյակի հետ ինչ կլինի, բայց ինչ որ լինի, միայն կոնյակ չի, մենք ուրիշ լավ բաներ էլ ունենք, բայց դե այդքան փոքր երկիրը Հայաստանը, գիտեք, ու տարածքով, դնդեսությունով, որ իրոք աշխատատեղեր և արդատրանք պետք ա լինի, որ կորեն կարողանա այս մի քիչ երկիրը մի քիչ բարձրանա, ավել ու ավել, ամեն օր ու ամեն օր. Նրա համար, ինչպես տեսնում եք, Հայաստանում կան արդեն 30000 հնդիկ, ես իրանց շատ լավ եմ ճանաչում, իրանք իրոք, երբ ասում ենք հայերը աշխատասեր ժողովուրդ են, բայց հնդիկը շատ աշխատասեր է, գարաս ստրուգի նման աշխատացն ես, ամոթ այդ բարը ասեմ, բայց իրոք շատ են աշխատում ամեն ինչով, բայց ափսոս, քանի որ այդքան հայեր տեսնում են, որ չեն են ուզում աշխատեն, դե հանկիստ դա նստած են երրորդ մասում կամ ստեղում, դե ապել մի քիչ կոքսինս վիճակս վատա, դե հնդիկը գալիս է ամիսը 800 դոլար աշխատում, դելիվրի, մոտոցիկլետով տեսնում է, շինանառություն չէ, վաղը դեմոգրաֆիական խնդրի առաջ ենք խնդրում, այո, այո, մեծ խնդրի մեջ ենք ընկնելու, քանի որ եթե այսօր արդեն ունենք 30000 հնդիկ վաղունենանք, ծրագիր կա արդեն, որ հիմնական տղամարդիկ են գալիս, այո, այո, եւ ծրագիր կա, որ մոտավորապես Հայաստան կարող է գան 60-ից 100000 հնդիկ Պենջաբից, կարող է Պակիստանից, կարող է Քաշմիրից,
կարող ավաղը Թուրքիայից, Ադրբեջանից, Աֆրիկայից, չգիտեմ։ Դե աշխարհը դենց է, արդեն տեսնում եք Ֆրանսան, էլ Ֆրանսա չի, որ ասում են Ֆրանսան, եղբայր, ես գնացել եմ ընդեղ, տեսել եմ այդքան աֆրիկացի արաբներ ունեք, դե ղեկավարն է եղավ, որ ղեկավարությունը բերել է, կարող է Ֆրանսան մի սերունդ, երկու սերունդից դառնա ֆրանսական իսլամական պետություն, խիչ է, դու չես կարա այդքան մարդկանց ճասես մի մտեք։ Կամ պիտի ունենաս protection economic, պիտի ամեն ձևով օրենքներ դնես, բայց դե հիմա գիտեք ինչ աշխարհը գժվել է։ Երեք նստած եմ ընկերի հետ, տեսնում ենք այդ կադրերը, ես Հայաստանն էի խոսում, ասում Ալեո ջան, միան Հայաստանը չի դնա եւ վաբշե աշխարհը գժվել է։ Արգենտինայի նախակա մի հատ Զելենսկեի նման մի դեբիլ դերասան TikTok բաներ ու դարձել է նախակա։ Դե այդքան Դե Գոլի, Շիրակի վախտը, ասենք իրոք դեզոմ դետա, բեդագան մարդ արդեն չկա, սա կամ դերասան, կամ դեբիլներ, կամ չգիտեմ բուճիկը, ով ուզում է այսօր գարա նախագահ դառնա, կամ վարչապետ դառնա, հասկացանք իրար հանուն, չի դամ, դե դերա պոլիտիկան դերասոցիոնա բաղուց ռոմայից բեմի վրա ասում էր, եթե ինձ ընդրեք, ես հասկանում եմ ձեր ցավը, ամեն գիրայի օրը գունենակ ձրի հաց ու խաղեր, դյուպան այդ եժը Ժուլիո Սեզար դարձավ, նայցեք ինչ կասելություն, այո, դե այդպես ճիշտ է, հիմա Իսրայել Ղազայի խնդիրը մեծ խնդիր է, դա ինձ համար իրոք ցեղասպանություն է, Համասը լավ բան չի արել, բայց Համասի դեմ պատասխանը, երբ տեսնում ես 8000 երեխա դիակները կտոր-կտոր գրագում են ամեն ինչի վրա, որ իրոք մաքրեն սահդարածքը, դա պատերազմ չի, դա իրոք ու հետաքրքիր է, որ Ֆրանսայում դրա մասին չես կարա այդքան ազատ խոսես, քան ինչքան ես էստեղ ասում եմ, դե ինչ կդանեն բերման ենթարկելու, քանի որ pour des propos antisémites. Չէ, սիոնիզմը ուրիշ է, համաշխարհային սիոնիզմը շատ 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 ուժեղ է աշխարհում, ու այդ նույն համաշխարհային սիոնիզմը շատ մեծ վնասներ է դվել մեր ազգին վաղուց ու շարնագում է, ու շարնագելու է, միայն տեսնենք Իսրայելը ինչքան օգտակար եղավ Ադրբեջանին իր ազենք զնամտերքներով, ու շարնագելու է, բայց այսօր զարմանում եմ, ոչ մի խոսք չկա, որ Ժերուզալիմի մեր տարածքները կարող է գործընծնենք, վեհապար դեր, չգիտեմ, հա, ինչ ասեցին, մայրատորը մտահոգ է, դե ես էլ եմ շատ մտահոգ, բայց եթե ես ունենայի այդպեսի զորություն կամ լիազագարություն, ավելի բան կանեի, կան ասեմ մտահոգ եմ, հետևում եմ, հետևում եմ, ունենք վարչապետ, ունենք սպիրկ, ունենք այս սպիրկը, չգիտեմ, մի հատ ուրիշ դերասան կա Ամերիկայից է գազ ստեղ, ի՞նչ է, կոմիսար, կոմիսար ալա դիասպորա Արմենիան, Զարե Սինանյանը, իրան Փարիզում տեսել եմ, դե Զարե Սինանյանը նստում է Փարիզում, ոչ սաղի հետ աշխատում, աշխատում է մի հատ մաֆիոզի հետ, գող բռնված Ռեմի Մակինաջան, Ռեմի Մակինաջանը, որ բացել է մի խումբ, ինչ անունը, Մուվմա Ամենիա, հայկական շարժում, միայն մի բանի համար, Ռեմի Մակինաջանը բրոքեր է, դուների մեջ բիզնես ունի, ու Զարե Սինանյանը ուզում է բնակարան առնի Մոնակո, Մոնտե Կարլոյի կողմերը, բայց ոչ ոք չմանա, նրա համար մոդիկացավ այդ մարդկանց հետ, դե այդպեսի պատմություններ կան, ու երևի սպասում եմ, որ բարոն Զարե Սինանյանը ինչպես արեց անցյալ տարի ինձ նորից բերման տանի ենթարկե, կամ բռնել դալ, կամ թաթի դալ, կամ փողոքի տողանի, խնդիր չունեմ, նրա համար զարմանում եմ, այդ Ռեմի Մակինաջյանը, որ 100,000 եվրո մեկից բարդ կա վերցրել, այն մեկը թաթի ա դվել, քանի անգամ բերման են ենթարկել, ոստիկանությունը մտնում է իր օֆիսում Շանզելիզե վրա, Հայաստանի կառավարությունի անդամ Զարե Սինանյան սպիրկի շեֆը կամ այդ օֆիսի շեֆը, դե ինչ ես անում այդ հանձնագործ մարդկանց հետ,
Կարող ես ուզնա աշխատի դաշնակների հետ, ես անգուսակցական եմ Մուրադ Պապազյանի հետ, համ օքեյ, գամ Տոտոյի հետ, մի հատ Տոտորանյան ունենք այնտեղ տրտրիկ Մակրոնի գոշիկը պստող, օքեյ, այն էլ նախկի ասալայի տերորիստ, գամ ինչ-որ, օքեյ, բայց խո ուրիշները կան, ֆրամասոնները կան, գամ Թուրքիայի լզակները կան. Են էլ կան, դե հիմա չեմ հասկանում, դե գիտեք դիվիզե պոմյուրենի է, բաժանել, որ ավելի լավ իշխել, ինչ կան բաժանում ես, որ ավելի լավ իշխել, և դրա մեջ լավ շատ մեծ ուժեղ, ամենամեծ ուժեղ մասնագետը այդ հարցով մենք կդելենք. Ո՞վ է. Ո՞նց ով է. Կայլարամայր ռեժիսորին, վարչապետ Նիկոլ Փաշինյան, տեսնում եք հետևանքները. Ես հիմա շատ եմ վախենում ճիշտ ասած Սյունիքի համար, ես վերջերը Ղապան շատ եմ գնացել, Ղապանից մեղրի, որ գնում ես ոչ կաճարանով, այլ հիլհանդով, երրորդ բլուրից մերոնք իջել են Ռամանով առաջի բլուրը, ոչ մի գրագոց, միայն Ռամանով, ու Ադրբեջանի բանակում մտել է, մենք իրանց տվել ենք, հետո ասում ենք Հայաստանի սուվերեն տերիտորիա գրավել են. Հա, հաստատ, եթե դու գնում ես, ինքը գալիս է, ոչ մի գրագոս, ոչ մի զող, ոչ մի վերավոր. Դե, ոնց ասում էր Շեքսպիր, to be or not to be, that is the question, լինել կամ չլինել, հայ, դա է հարցը մեր։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։